Başkan Kapakça. Hurra! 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 Varım yine rakında peki başkanla çaresiyle çarpışma. Şuna vurmayın ki yaptırmaz da bilmiyorum sen. Şuna kalın. Bak gördük. Olur çıkarma da da damladık da anayık olmuşsa. Zararıyla hayasla ne harap edeceğim ben. Sen ya Rabbi can artık yapacak biri nakarar can yedi otuz şiş pekâtan çok akı ilhamına da toğunda pek şabacan ne kayatsa da kırak usma. Yarın ne masum ya Rabbi. Bir koyalım. Hayır kapatın. Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը Հայաստանի Հանրապետության ամենաերիտասարդ նախարարություններից մեկն է։ Այստեղ տարբեր գերատեսչություններ միացել են եւ մեկ նախարարության դրոշի տակ մենք գնում ենք առաջ։ 2005 թվականին Հայաստանի Հանրապետությունը ստորագրեց Հյուգոյի գործողությունների ծրագիրը, որտեղ կոնկրետ ասվում էր աղետների ռիսկերի նվազեցման ուղղությամբ տարվող աշխատանքները ինչպիսին պետք է լինեն։ 2010 թվականին մենք արդեն ՄԱԿ-ին զեկուցեցինք, որ Հայաստանի Հանրապետությունը տարածաշրջանում առաջինը ունեցավ աղետների ռիսկերի նվազեցման ազգային պլատֆորմը։ Դա կոնկրետ ասում էր, որ յուրաքանչյուր նախարարություն, գերատեսչություն, միջազգային կազմակերպություններ, հասարակական կազմակերպություններ աղետի ժամանակ, աղետից հետո, աղետի ինչ որ նախարարությունը ինչ պետք է անի, այսինքն այն խնդիրները իր առջև որ դրված է, մենք ազգային պլատֆորմով այդ ամենը կարողացանք կազմակերպել։ 2011 թվականին մենք զեկուցեցինք, որ Հայաստանի Հանրապետությունը արդեն ունի ճգնաժամային կառավարման կենտրոն, այսինքն կենտրոն, որտեղ մենք եղանք, մենք ցույց տվինք։ Կենտրոնի ամբողջ ինֆորմացիան, պարոն գեներալ, մենք այստեղ ստանում ենք եւ այստեղից աղետից հետո, աղետի ժամանակ երկրի նախագահը, վարչապետը, արտակարգ իրավիճակների նախարարը այստեղից կարող են ղեկավարել երկիրը։ 2012 թվականին մենք ունեցանք արդեն 9-1-1 ծառայությունը։ Այսօր յուրաքանչյուր օր Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման կենտրոնում մենք ստանում ենք 6-8000 զանգ։ Դա տարբեր զանգեր են եւ ես կարծում եմ մեր արջև դրված խնդիրները մենք պետք է կատարենք եւ երկրորդ քայլը մենք արդեն որ լորիում ունեցանք ճգնաժամային կառավարման կենտրոնում Ղարաբաղում ենք վերջացնում Սյունիքում, Գեղարքունիքում, բոլոր մարզերում մենք այս ճգնաժամային կառավարման կենտրոնները որ դուք տեսաք ճգնաժամային կառավարման կենտրոնները ունենալու ենք բոլոր տեղերում։ Դա 2015 թվականին կավարտենք։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել պարոն գեներալ ձեզ եւ եկապա ամբողջ ազդակազմին, որ ժամանակ գտաք եւ այցելեցիք, եւ ես գտնում եմ, որ մենք միասին դեռ անելիքներ շատ ունենք։ Մենք պետք է համագործակցենք, կարծում ենք մենք հիմնականում միասին կքննարկենք ժողովրդի քաղաքացիական պաշտպանության հետ տարվող աշխատանքները։ Մենք միասին փրկարարական աշխատանքներ կանենք։ Մի խոսքով ես կարծում եմ, որ մեր ստորագրելուց հետո փաստաթուղթը հենց ստորագրման պահից չի մահանա, այլ մենք կյանքի կկոչենք միասին։ Շնորհակալ եմ, որ դուք մեզ հետ եք։ Լովակները ցույց տան հաշմանդամների նոր բանինը։
Խոսքը գործի դվերացնում։ Միանշանակ։ 1998 թվականից մեր երկրում, երբ որ մեծ աղետ եղավ, մենք բոլորով տեսանք ու զգացինք դրա իրոք, դրա մեծ կարիքը։ Առաջին մեծ հարվածներ հայ ժողովրդին, կարելի ասել, դրանից հետո շրջափակում, պատերազմ, բայց Աստուն փառք այդ ժամանակահատվածում ամբողջ երկրի հետ, պետության հետ ստեղծման օրվանից ստեղծվեց նաև այս կառույցը, որը այսօր բոլոր նախարարների, բոլոր ղեկավարների ժամանակ, իսկ այսօր պարոն նախարար, մենք հիմնովին համոզվանք, որ իրոք մեր երկրում, մեր պետության, մեր կառավարության մեջ կայացած միշտ հպարտություն ա եղել, մեր սպարապետներ ասում, մենք ենք ասում, որ մենք ունենք կայացած կառույց պաշտպանության նախարարությունը, ես կարող եմ այսօր վստահորեն ասել, որ 100%-անոց կայացած ա ժողովրդի պաշտպանության որպես կառույց, միայն պետական սահմանների, այլ մեր այսօրվա առօրյայի բոլոր տեսակի բնական և ներկայիս աղետների կապակցությամբ։ Ես պարտեմ, սիրելի աշխատակիցներ, պարոն նախարար, որ դուք կարողացել եք վերել այդ բարձր կարգի միջազգային կառույցների, օրինակ մեծ հպարտություն էր իմ համար, երբ որ մեր տանջիսները կարողացան աշխարհում, իհարկե չեմ ուզում ասեմ ինչին գարի երկրորդ տեղը, որտեղ տեմները Ռուսաստանին, թե չէ մեզատել էին ջեթային, դրա համար մեջից մենք կարողացանք երկրորդ տեղով էլ բավարարվել, բայց մենք այսօր հպարտություն եմ ապրում, երբ որ այդ տեխնիկան, այդ հնարավորությունը տեսնում եմ և լսում եմ, զեկուցում եմ, որ պատրաստ են ոչ թե միայն Հայաստանի Հանրապետությանը, այլ աշխարհի բոլոր երկրներին են կարևոր ու մեծ համագործակցում անմիջական մասնակցություն ունենալ և աջակցություն ցուցաբերել, որպես հայ ժողովրդի այլ պետականության ներկայացուցիչները մեր արտակարգ իրավիճակների աշխատակիցները։ Ավելին ասեմ, մանավանդ այս կառույցի շատ-շատ մարդիկ ձեզանից բռնած 88 թվականից այս պետության կառուցման, մեր սահմանների պաշտպանության, Արցախի ազատագրման ամեն թողով անցած այս երկրի միայն այս կառույցի կառուցվածքը չէ, ամեն ինչում եք մասնակցություն ունեցել։ Ես այս վերջին ժամանակ 11 շաբաթյա մեր երիտասարդ եպատանիների հավաքները Սևանում անցկացնելուց շատ հպարտություն եմ ապրել, երբ որ արտակարգ իրավիճակները 11 շաբաթը 24 ժամը համ դասավանդեր են, ցերեկները սաղ դասավանդեր են երեխաներին ու կողքներին են էլ արխեին մտել են մարդ իրա ծնողի հետ, վախում ա երեխան ծով մտցնի, թե լողանալուց, թե ամեն ինչը ու կարողացել են, մեծ հպարտություն են ապրել։ Ինձ ամեն օր ճամբարի ղեկավարը մեր գեներալն էր, ամեն օր զեկուցում և հպարտություն էր ապրում ձեր ներկայությունը դեր գտնվելու վստահություն, որ երեխաներին արխեին։ Շատ մեծ շնորհակալություն եմ այդ ձեր ծառայությունը, որ այլա ու ոչ թե միայն ելն եմ ասում օգնություն ցուցաբերել, այլ երեխաներին հասկացնել և դասավանդել։ Ես պատերազմում եմ, որ մենք հետագա մեր անելիքների մեջ, մեր երիտասարդներին, մեր պատանիներին համագործակցության դասընթացներով տեղերում կանենք, որ դրանք որտեղ էլ ընկնեն, որտեղ էլ ինչ վիճակում լինեն, թե բնական աղետների, թե բան, իրենք ինքնուրույն կարողանան ոչ թե միայն օգնություն ցուցաբերեն, դաժե իրենց հնարավորությունները չօգտագործեն։ Ես սպարտեմ ձեզանով, սիրելի աշխատակիցներ, պարոն նախարար, ու մենք համագործակցել ենք, այս խնդիրը կվերածվի հրամանի այսօրվանից հետո բոլոր բաժանմունքներում, Հայաստանի Հանրապետությունում 67 բաժանմունքներ ունենք, բոլորը իրենց խնդիրները կստանանք, համագործենք, իրեն որ դուք բոլոր շրջաններում ունեք, թե դասընթացի, թե իրար հետ համագործակցելու Աստված ոչանի բոլոր տեսակի աղետերում, ոնց որ սահմանում ենք միասին եղել, այսօր էլ մեր անհատական ժողովրդի բնական աղետերում մենք միասին իրար հետ աշխատել ենք մեր պետությունը, մեր երկիրը հզորացնելու համար։ Շնորհակալ եմ։ Եվս անգամ ուզում եմ ձեզ ցնել։ Ինչպես նշեց պարոն գեներալը, համապատասխան դասընթացներ մենք կգնանք սովորենք Եգրաբայից աշխատանքի ձևն ու մեթոդը, իրենք մեզանից, այսինքն բոլոր ուղություններով մենք աշխատանքներ ենք տանելու։
եկեք հարգելի բարեկամներ, չխառնենք իմ ասածները, ես նշել եմ, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարությունը տարածաշրջանում ուժեղագույն նախարություններից մեկն է, բայց նաև ես առաջարկել եմ, որ մեր ուժերը նույնպես կարողանան իմ 4000-անոց զորքը կարողանան օգտագործել, այլ ոչ թե նրա համար, որ մերոնք չեն կարողանում բանակը, մերոնք կարողանում են եւ պինդ են, բայց ինչի՞ մենք չկանգնենք մեր տղաների կողքին, որ մեր տղաներն էլ լավ զգան, եւ դա կլինեն փրկարարները, եւ կլինի երկրավար կամավորական ջոկատը, բայց դա չի ասում նրա մասին, որ մերոնք թույլ են եւ չեն կարող, մերոնք ուժեղ են եւ կարող են այդ ամենը անել, բայց մենք կանգնելու ենք մեր բանակի կողքին, որ մեր տղաներն էլ իրենց լավ զգան։